Ես Լենինգրադյանով գնում էի, չպլանավորված կանգնել եմ, պլաներում ես չկար սենց բան։ Ես ամայի տանցնեմ, մարդի 17-ն է, 3-ից 20-ը։ Նայեք այս ենց տեսարանը, Արարատն է, այնտեղ Նոյան թաղամասն է, այդ շենքերը վրել եմ ա։ Ոչ մի բան չեմ տենում էկրանի մեջ, ուժեղ արևը, իմ դեմքս եմ տենում, ես որ եթե ձուր մուրակը ներեք, ես Լենինգրադյանն է, եկ որ բարձանում է հետ ընդեից ճյուղավորում է, մեկ դեպի Չիրոմուշկա, մեկը դեպի ուր, դեպի Սեբաստիա փողոց, ստեղ սենց շենքեր են, այն կոմպլեքսն է, ես մեքենաները, սրանք պտտվունքի Երևան են գնում, այն մարշուտք են այվ որ մտավ այրոպորտից է գալի, ես այրոպորտի ճանապարհն է, լավ այդ ճանապարհների համար չեմ կանգնել, ես Արարատի համար կանգնեցի, շատ սիրում է, կարար ավելի լավ Երևար, բայց լնայք, ընդեղ իր միատոչ էր փոքր սարը աչից։ Լավ, գնացինք, ինչ կստացվի, աստված գիտի, գնամ մեքենայի մեջ նայեմ։ Ես Սեբաստիա փողոցն է, Արարատը սախպլաներս խախտեց, ես մտադիտ չէ իստեղ նկարահանում անեի, բայց լնայեք, ես ես չապսի Արարատ քաղաքում չէի տեսել, լավ այլ է, չեմ տանում, պտեք իրաց է, հենա փոքրն ու լերելաց։ Այստեղ բավարարդ խոտիտան, ապսուս։ Ես մի հատ էլ խնդրեցի բարձացած 4-րդ հարգից նկարեմ։ Իհարկե ավելի պարզ օրեր են ելնում, բայց դե սրա այնց պարզ էլ ալնում, ռախիկ, իհարկե։ Եթե բայց գեղեցիկ այս անդի շարած է։ Դեսը գնացինք, այս ենց մթերքի խանութ ու այս ենց Արարատ։ Չորսանց տասրոպեր է, եկանք երեկվա խաչմերուկը, բայց այսօր Կոմիտաս չենք գնում, եկեք խորասուզվենք Բանգլադեշ։ Ես աչից շինան յութեր եմ, աղտոլվացում է, գիտեք Երևանյան նատել աղտոլվացում, աղտոները պրծել են գորգա լվանը մարդում, հատ լվա ինքըտ, ես ուչ կան աղտոլվացում, կա աղտոլվացումների փողոցում, միջերս փողոց է անը չգիտեմ, հետևից սիգնատը մի, շերամ ինչ-որ կարկացի, բայց եվ չարսցրի։ Ես էլի Ռուբենշին ու արկետ աչից։ Ես պողոցյանը պետք է իմ արսնչ շիրում։
Հրեղություն ես փողոցի անունը կարող է գիտեք, չգիտեք։ Փողոցի անունը կարող է իմանաք, փողոցի անունը, ես փողոցի անունը, Շերամի, Հետ ձենը սկսե հանա ճիշտ էի կարտացը, Շերամի փողոց, Շերամի փողոցը է։ Ելի լվացումա գրաց, երևի անունը փոխենք Մոյիչնիների փողոց, իրջալից մեկը խնդրել էր, չէ չէ մի հատ Մոյիչնի նկարի, է Մոյիչնի մոտը նկարի, երևի ես էր էլ է։ Բայց Անդրանիկի փողոցը էր գրել, այդ հիշում եմ։ Անդրանիկի փողոցը երևի արձանից է, էլի սկսում, չէ՞։ Որտեղ եղել եմ, նկարել եմ բախտին։ Ավտո լվացում, աչից։ Ես արդեն մի քիչ ձեռ առնելու նման է, չէ՞, ստացվում։ Օհ, Արարատը։ Սեկանք կենտրոնական իմ պատկերացումով, կենտրոնական փողոց, հենա ձախից եկեղեցիա, հիմա կարողա զարմանակ, բայց ես փողոց անունը չգիտում։ Ժողովրդին ճանապարհտանք, Բանգլադեշը 415 րոպե։ Երևի գնամ Անդրանիկի արձանի մոտ կանգնեմ, մի կես ժամ ժամանակ ունեմ։ Դուք էլ ստեղ նայեք, մեկա բան չգիտեմ, առանձնապես ուրիշ պատմեմ։ Աղբեր ճան անցի մեկենային։ Ես ճղայնացա որ ճանցով այստեղ ես կալանադայի շուրջը պտտվենք, հա։ Ես լավն է այս կալոնեքը, հետո կնկարեմ, որ կանգնեմ, ոնց որ հին հունական ինչ-որ բան էլ ես էլ Անդրանիկի արձանը, ստեղ իրանք պետի զիջանք եմ կանգնել, որ ստեղ մի տեղ կանգնենք, որնակ ստեղ։